Ազատամարտիկների սոցիալական իրավունքների պաշտպանության համար բողոքի ակցիաների ակտիվ նախաձեռնող Խարդախության մեղադրանքով 6 տարվա ազատազրկման դատապարտված Պայստազորի գնդապետ Վոլոդիա Ավետիսյանի պաշտպանը 3 երեկոյան վճռաբեկ բողոք է ներկայացրել։ Պաշտպան Արա Զաքարյանը վճռաբեկ դատարանից խնդրել է կամ բեկանել առաջին ու վերաքննի ճաճանների դատարանների որոշումն ու գործն ուղարկել նոր քննության, կամ էլ բեկանելով այդ որոշումները մեղմել պատիժն ու դատարանի դահլիճից ազատ արձակել ազատամարտիկին։ Անցած հունիսին առաջին ատյանի դատարան 6 տարվա ազատազրկման էր դատապարտել Ավետիսյանին, նաև նրանից պետության օգտին բռնագանձելով $2,000. Ըստ մեղադրանքի հենց այդ չափով գումար է ստացել թոշակառուից, խոստանալով դրա դիմաց թորան ազատել զինծառայությունից։ Անցած ամիս վերաքնիչ դատարանը ուժի մեջ էր թողել առաջին ատյանի որոշումը։ Ավետիսյանը չի ընդունում մեղադրանքն ու բազմիցս է հայտարարել, որ սրանով իշխանությունները վրեժ են լուծում իրենից, փորձելով լրացնել արժանապատիվ կյանքի համար պայքարի դուրս ելած ազատամարտիկներին։ Չնայած վճռաբեկ ներկայացված բողոքին 1 տարի ճաղերի հետևում պահվող Պայստազորի գնդապետի ընտանիքն ու պաշտպանը որևէ ակնկալիք չունեն հայաստանյան դատական համակարգից։ Այս ամենն արվում է սպառելու ներպետական ատյանները եվրոպական դատարան դիմելու համար, ասում է փաստաբան Զաքարյանը։ Նա նաև ուշադրություն է հրավիրում պաժի չափի վրա։ Դատախազը պահանջել էր 6.5 տարի, իսկ դատավորը 6 տարվա ազատազրկման վճիռ էր կայացրել։ Փաստաբանը չի հիշում նման մի այլ դեպք, երբ դատարանն այս չափ խիստ պատիժ սահմանի նույն մեղադրանքի պարագայում։ Սա ևս մեկ անգամ վկայում է այն մասին, որ իշխանությունների կամքով Ավետիսյանին պատժում, նկատում է Զաքարյանը և նշում, որ եթե 5 տարվա ազատազրկման վճիռ կայացվեր, Ավետիսյանը անցած տարվա համաներմամբ ազատ կարձակվեր դահլիճից։ Այս պայմաններում նման խիստ պատիժ կիրառելը բացատրվում է մեկ հանգամանքով, որ վերևից իշխանությունները հրանք են տվել դատարաններին ի վերջո Վալուդիա Ավետիսյանին տալ այն չափի պատիժ, որի պարագայում համաներման կիրառմամբ նա պատժի կրմից չազատվի։ Առաջին ատյանի դատարանի որոշումից հետո հատկապես Ավետիսյանի պաշտպանը բազմիցս է հայտարարել, որ դատարանն իրականում չկարողացավ ապացուցել ազատամարտիկին առաջադրված մեղադրանքը։ Վկաների մի մասը խուսափեցին ներկայանալ դատարան, իսկ ապացույց հանդիսացող տեսագրություններն ու գաղտնալսված հեռախոսային խոսակցություններն ըստ պաշտպանական կողմի չկարողացան ապացուցել Ավետիսյանի մեղքը։ Վճռաբեկ բողոքում պաշտպանն անդրադարձել է նաև այն $2,000, որն ըստ գործի Ավետիսյանը Խարդախության ճանապարհով վերցրել է թոշակառուից, ընդունելով մեղադրողի առաջարկը։ Առաջին ատյանի որոշման մեջ դատարանը որոշել է Ավետիսյանից հոգուտ պետության բռնագանձել նշված գումարը։ Սա հերթական ապօրինությունն է, հայտարարում է պաշտպան Զաքարյանը, մանրամասնելով, որ Ավետիսյանին առաջադրված մեղադրանքը նման պատիժ չի սահմանում։ Այս պարագայում, երբ մեղադրողի խնդրանքը ակնհայտորեն օրենքին հակասող էր, դատավոր անգամ այս պարագայում համարձակություն չունեցավ, որպեսզի դատախազի խնդրանքը մերժի։ Ավետիսյանի բազմանդամ ընտանիքում ևս տարակուսած են, եթե վճռաբեկն ուժի մեջ թողնի առաջին ատյանի դատարանի որոշումը, իրենք չեն կարողանա վճարել $2,000 գումարը։ Ավետիսյանի կինը Մարգարիտա Բաղրամյանն ասում է, որ գոյատևում են թոշակով։ Հա, վերևից հրամ կա, թե չէ դատավորի ձեռքը ոչ մի բան չկա։ Դատավորն էլ մեզ նման սովորական մարդ է։ Վերևից հրամանը տալիս են, ինքը ոնց կա, նենց թողում է։ Հա, կարար ասենք 5.5 տար իջացներ, մի 5 ամիս կամ մի տարի, բայց չէր կարա, որտեղ վերևից հրաման էր, որ բաց չթողեք։ Ավետիսյանի ընտանիքում ևս հույս չունեն, որ վճռաբեկը իօգուտ իրենց որոշում կկայացնի։ Կինն ասում է, որ գուցե իշխանափոխության ամուսնու վրայից հանվի այդ պիտակը։ Ազատամարտիկներն էլ են արդեն հիասթափված, էլ որտուց կան Վալոդին թիկուն կան, մի երկու հոգի են գալի, կեսն էլ կաշառքը արդեն վերցրած են, կաշառված են, վախեցած են, վախցնում են, շատերին վախցնում են, զանգում են կամ գնում են վախցնում են, որ չգնաք, կանգնեք Սատար Վալոդիային։